Ծանուցած վկայի հետ կապված ես կարծում եմ հնարավոր է ևս մեկ անգամ ծանուցել, չդիմենք ծայրահեղ միջոցի, հարկադրել բռնել դրա մասին որոշում չկայացվի ձեր կողմից։ Ինչ վերաբերում է Արթուր Բաղդասարյանի հետ երկրորդում եմ պարոն դատախազի դիրքորոշումը, իսկ ինչ վերաբերում է ապացույցների հաջորդականության կարգը փոխելուն, ես առարկում եմ դրա դեմ, որովհետև ըստ էության դատախազը ճիշտ նկատեց, քիչ վկաներ են մնացել և այնպես չի, որ մենք ունենք պարբերականություն դատական նիստերի չկայացումը հենց վկաների բացակայության հանգամանքով պայմանավորված։ Այո, ունենք նման իրավիճակներ, նման դեպքեր, բայց այնպես չի, որ այդ դեպքերը 2-3 դատական նիստ հաջորդիվ այսպես չեն կայացել հենց վկաների բացակայության հանգամանքով պայմանավորված և նկատի ունենալով, որ վկաների քանակը, ինչպես ճիշտ նկատվեց, քիչ է մնացել, ես կարծում եմ վկաների հարցաքննությունը էլ ավելի անհրաժեշտ է ավարտել, որից հետո նոր անցնել ժողովի հարցաքննությանը։